Կորոնավիրուսի թվերը օրորի կրկին սկսել են աճել, արդեն 3000-ից ավելի, արդյոք լրացուցիչ միջոցներ ձեռնարկելու անհրաժեշտություն չեք տեսնում, թե կոս դպրոցների հեռավարժանցում, ուսուցման եւ այլն, եւ Նազարյան Արմեն, առողջապահության փոխնախարար, կորոնավիրուսի թվերի աճը պայմանավորված է գործու շրջանառվող օմիկրոն տեսակով։ Բոլորիս քաչ հայտնի է, որ օմիկրոնը ունի բարձր վարակելիություն եւ օմիկրոնով ավելի շատ են վարակվում։ Պարոն Զերնելյանն էլ նշեց եւ բոլորս գիտենք, որ օմիկրոնով վարակված անձինք հիվանդությունը ավելի թեթև են տանում, օմիկրոնով պայմանավորված դեպքերը ավելի քիչ հոսպիտալացման կարիք են ունենում, եթե ինքը ունի ցածր մահացություն, այս պահին գործող այն սահմանափակումները, որոնք կան, դրանք եթե պահպանվեն, բավարար են, որպեսզի մենք կարողանանք պահպանել ցածր շեմ, դրան զուգահեռ պետք է ակտիվ իրականացնենք պատվաստման աշխատանքներ։ Այո, կան նման վերլուծություններ եւ տեղեկատվություն, որ պատվաստումները ոչ թե չեն ազդում, այլ ազդում են, բայց ոչ այն տոկոսով, ինչ մնացած շտամերի։ Ես իմ օրինակով կարամ ասեմ եւ պատվաստված եմ եւ խթանիչ դոզան էլ նույնպես արած եմ, ես բազմաթիվ օմիկրոնով հիվանդների հետ շփվել եմ եւ ոչ մի խնդիր չեմ ունեցել։ Ամեն դեպքում իմ օրինակով կարամ վստահ ասեմ, որ աշխատում եմ։ Իհարկե դա առողջապահության նախարարության վերահսկողության տակ չէ, բայց ամեն դեպքում դուք հետևում եք այդ գործընթացներին, արդյոք պահպանում են հանրային սննդի։ Մենք հետևում ենք ենքանով, դա տեսչական մարմինի աշխատանքն է, բայց մենք հետևում ենք ենքանով, իշխանով մենք օգտվում ենք հանրային սննդի օբյեկտներից եւ այն վայրերից, որտեղ պարտադիր պայման է դրված, այո, ստուգում են պարտադիր, մենք շատ լավ է, չի եղել նման մի հանրային վայր արցելել, որտեղ որ նախատեսված է ստուգում, ու ստուգումը չլինի։ Իսկ հանրային տրանսպորտի հետ կապված ինչ ասեք, դուք օգտվում եք, տեսել եք ինչա կատարվում։ Հա, հանրային տրանսպորտից ես օգտվում եմ առավել եւս վանից, մետրոյից, շաբաթ եւ կիրակի օրերը, եթե պահպանում ենք դիմակների կրման պայմանը, դա իսկ որ իրար գրկած են լինում երթուղայիններում, դեկները դիմակը դեկում էլա փրկում, ամեն դեպքում դիմակի կրելը ինքը նվազեցնում է հիվանդության տարածումը, որովհետև անմիջական մեկի շնչած օդը մյուսի վրա չի տարածվում։ Սահմանափակումները հանրային սննդի կետեր նաև նպատակ ունի այսպես պատվաստումը խթանելու։ Նաև դուք ինչ-որ թվեր այսպես նկատում եք տարբերություն, որ մարդիկ օրինակ որպեսի հանգիստ ռեստորան գնան, գնում են պատվաստելու, այդպիսի միտում կա, ինչ եք կարծում։ Ճիշտ ասած, ես պայն չեմ կարա ես ձեզ ոչ մի թվային տվյալ ասեմ, բայց բոլոր սահմանափակումները դրանք ունեն համալիր նշանակություն, դրանք ունեն եւ հիվանդությունը կանխելու եւ ունենք ունեն նաեւ երկրորդային նշանակություն պատվաստումների թիվը մեծացնելու համար։ Տեսեք, Մեծ Բրիտանիայում արդեն հրաժարվել են դիմակներից եւ QR կոդերից չստուգում, երեւի պատվաստման բարձր ցուցանիշի հետ է դա կապված։ Հայաստանում ինչ որ կա ցուցանիշ, որ եթե ապահովենք, մենք եկեք հրաժարվենք, նշում են պատվաստումների թիվը ցածր է միջազգային ցուցանիշներով, մոտավորապես 70% պատվաստումները պետք է լինի, որպեսզի մենք կարողանանք այդ հանրային իմունիտետը, շեմը պահպանենք։ Մենք դեռևս ունենք աճելու տեղ, որպեսզի հասնենք այդ հանրային իմունիտետի ձևավորման շեմին, իսկ մինչև այդ շեմին հասնելը մենք պետք է բոլոր պայմանները պահպանենք։ Իսկ Ազարյան, եւ քննարկված հարցի հետ կապված, հետաքրքիր է, ասացին, որ դա նաեւ բյուջեի վրա է այսպես հավելյալ ծախս, եթե ստուգումները ո՞վ ասեց։ Ազարյան ասաց, դա նաեւ բյուջեի քննարկող նախագծի հետ կապված է ստուգումների, այսպես մոտավորապես որքան ծախսի մասին է խոսքը, որ եթե գործի, այսպես է կարող է հաշվարկել։ Ճիշտ ասած, չեմ հիշում ոնց է ձևակերպել միտքը պարոն Զերնալյանը, բայց այդտեղ զուտ ստուգումները կա երկու տես, խոսքը վերաբերվում է երկու ձևի ստուգումների, խոսքը վերաբերվում է որակի ստուգումներին եւ խոսքը վերաբերվում է տեսչական մարմնի կողմից իրականացվող ստուգումներին։
Vorakի ստուգումը դա վերաբերվում է հիվանդանոցի կողմից իր ենթակա ստորաբաժանման գործունեության որակի ստուգմանը։ Եվ այնտեղ ցես որպես հավելյալ ֆինանսական միջոցներ ավելի շատ մարդկանց ծախսերը կարող են բացասել։ Գիտեք, ամեն ինչ արվում է, որպեսզի ինքը որպես բժշկական ծառայության տեսակ մատուցվի շատ բարձր որակով։ Երկրորդը ինքը կարող է ազդեցություն ունենալ անտեղի հերձումների թիվը նվազեցնելու վրա։ Եվ օմիկրոն շտամի դեպքում արդյոք կա տարիքային ինչ-որ շեմ, որ օրինակ ավելի շատ է վարակելությունը, որտեղ կորոնավիրուսի դեպքում երեխաների շրջանում վարակելությունը ցածր է։ Այո, իր բանը երիտասարդների շրջանում ավելի բարձր է վարակելությունը։ Հիմնականում, հա։ Ճիշտ ասած, ես պայն չեմ կարա ըստ տարիքասեռային խմբերի ձեզ թիվ ասեմ, բայց վերլուծությունները մեր ամենօրյա ես պայն չեմ կարա էլի ձեր այդ հարցին պատասխանեմ, որովհետև կոնկրետ ընդհանուր նման խնդիրներ քննարկվում են, բայց ես պայն վերջնական որոշում դեռևս չկա գործող, որ պետք է անցնեն հեռավարի։ Իսկ որտե՞ղ են, որ ինչպես որ նախարարությունը ավելի վաղ նշում էր, այսպես QR կոդերը արդեն կանցնեն ամենտեղ, բայց մարդիկ կան, ովքեր ասում են, օրինակ, պատրաստվում են մեկնել եվրոպական երկիր, իրենց ասել են, որ օրինակ Սինոֆարմը, Սպուտնիկը չի անցնի, ցանկացած այլ պատվաստանյութով պիտի պատվաստված լինեն եւ խնդրի առջև են կանգնել։ Դա միջազգային ճանաչման խնդիրն է, պատվաստումների, շատ-շատ պետություններում մեր պատվաստումները արդեն իսկ ճանաչված են, բայց դեռևս մեկնելու համար այդ առաջնային հետազոտության սերտիֆիկատը մնացել է։ Այսինքն պետք է տեստանցնեն չնա։ Այո։ Բայց պահանջում են պատվաստում, բայց ասում են օրինակ հստակ երկրներ կան, որի դեպքում ասում են չպետք է լինի Սպուտնիկ, Սինոֆարմ։ Դե եթե դու կոնկրետ ասեք, որ պետություննա, որ միգուցե կոնկրետ օրինակով ձեզ պատասխանեն, Գերմանիան որ պատվաստում։ Բայց մեկնելու համար ասում են Սպուտնիկ եւ Սինոֆարմ չլինի, ցանկացած այլ պատվաստանյութով պիտի պատվաստված լինի։ Չեն դից անհատական նման տեղեկատվության ճիշտնասած չեմ տիրապետում։ Ում են արգելել, բայց մենք նման բան դեռ չենք ստացել էլի բողոք, որ կոնկրետ Սպուտնիկով պատվաստման պատճառով արգելել են ինչ-որ արտերկրից մեկնել։ Ես պահանջ չկա, այսինքն մեկնելու համար, այո, տեստավորումը միջև 72 ժամ վաղեմության տեստավորում։ Ամեն դեպքում չէ պնդում, չէ՞, որ այսպես ցանկացած պատվաստանյութով անձը կարող է ցանկացած երկրի Հայաստանից մեկնել, չէ՞։ Դուք էլ ասացիք, որ ոչ բոլոր երկրների վրա այդ ապեր տարածվում։ Չէ, բոլոր երկրները հերթականությամբ ճանաչում են տարբեր պետությունների կողմից արված պատվաստումները։ Մեր կողմից արված պատվաստումները շատ-շատ պետությունների կողմից արդեն ճանաչվել է, եւ դա ասենց ընթացիկ աշխատանք է, եւ դա շարունակաբար ընթանում է։ Բայց որ կոնկրետ Գերմանիան Սպուտնիկով պատվաստվածին արգելելա, նման տեղեկատվություն չունեմ։ Ես ավելի հարցեր։ Հա, կետը փոքր, բայց չեմ ոչինչ բանակի խնդիր կա, թե ոչ երկրորդ շարունակական այս քնձարկելը։ Երևի թե Հայաստանը այն պետություններից է, որտեղ կա բոլոր տեսակի գրեթե պատվաստանյութերը, եւ ոչ մի պատվաստանյութի խմբականակի խնդիր մենք չունենք։ Իսկ երրորդ պատվաստվում որպես հնարավոր է, որտեղ արվի, որովհետեւ որոշ երկրներում արդեն երրորդն են պատվաստվում։ Հայաստանում այո, շատ ակտիվ գնում է արդեն խթանիչ դոզան, բուստեր։ Անենցել ինքը պարտադիր չի պատվաստումը, բայց խորհրդատրվում անպայման պատվաստել։